Այ սենց։ Սա։ Ճիշտը միշտ սկոչով կպցնել։ Ճիշտը միշտ է, ճիշտ։ Թոք։ Որտեղից ենք թոքը առնում։ Մեզի պետք է մենակ թոք ու խոշոր աղ, ու վсё։ Ուրեմն խնդիրը ինչումն է, այսօր առավոտը արթնացանք ու տենց ներքին կանչով որոշեցինք գնանք անհայտ ուղղությամբ, ինչ որ հետաքրքիր բան Հայաստանում բացահայտելու։ Հաշվի առնելով եղանակային պայմանները շատ հեռու չէին կարա գնայինք։ Որոշեցին գնանք Հայաստանի դեպի հարավոտ, ավելի շատ դեպի Արարատի մարզ։ Այո, նաև երկրորդ պատճառը կա, քանի որ ես եմ Արարատի մարզից։ Բայց դու գիտես չէ՞ որ Արարատի մարզում շատ թույն տեղեր կան։ Գիտես Սիսի ու Մասիսի գագաթների արանքի տարբերությունը ինչքան է հեռավորությունը։ Օդայինով թե բանով։ Հա, ասենց նույնից։ Չէ։ 51 թե 53 կիլոմետր։ Լուրջ։ Թոք ենք առնում, գլուխ սոխ, տաք հաց, Եթում ենք հաց ուտենք։ ու եթում ենք մեր ձեռը ու խոշոր աղ։ Ատե աղ կլնի թե բերեմ։ Սուրա, էն ինչ է իր գնացը բերեիր։ Հա? Ֆարսունգ է։ Ֆարսունգ է։ Առանց գազ։ Խեցի գազ էլ է սրան պետք։ Մի խոսքով եկել ենք սարերի մեջ քյաբաբ ուտել։ Արմը, ախպերդ միշտ պատրաստ է։ Երևանյան քյաբաբները մեզ դուր չեն գնում։ Այս դեպքում Արտաշատյան քյաբաբ։ Արտաշատյան քյաբաբները։ Մենք նախընտրում ենք Արտաշատյան քյաբաբները։ Հոշում բան եք էլի ապե, Արտաշատցիկով հավաքվել։ Այո։ Ջերմուկով ենք թռչում, քանի որ ջուր չունենք, ջերմուկ։ Հա։ Ես առաջարկում եմ։ Սուր ճմպենք, չէ՞ մի հատ։ Պիտի տոպրակ էլ եմ բերել այնտեղ։ Ինչի տոպրակ։ Ախտի։ Ահա, նայ, այս ծիծենյան սեղան է։ Սաղ պրոյեկտները ես հեռախոսով եմ անում, էլի միամիտ ընկավ մի բան եղավ։ Համաձայն եմ, բայց ուրեմն կայնի տենց։ Կարաս էմի ծառից տանես, սենի ապահով ծառ է։ Նույն ռակու։ Ապե կամ տար։ Արի շտացի վստե դիր։ Հա։ Էսի այն ծառի վրա խփենք։ Էդի դիր ընտեղ, ուրեմն էսի կբերեմ էսան։ Հա։ Այս շշերը ավելի կարճ է, ալա ոնց որ։ Այո, Էս սրանք։ այո։ Դու չէ։ Էսի Էսի լավն է, ռակուրսը։ Ինքո վառվի տենենք ոնց ենք անելու, չգիտեմ, կարճ է շշը։ Բա էսի ափսուս է, էս։ Մի հատ հաստ շետնի, տենց երևի կարանք։ Հասկանանք որտեղ ենք սարերի մեջ, ձուն, սարերից գետ է հոսում ու տեսեք ինչ եմ ես Տաբաբիկ է։ նկատում։ Բայց լավ տեղ է, չէ՞։ Շշ է։ Օ, օպե։ Դու էլը որ Շիշ, 1, 2, 3, 4, այնտեղ ներքև ստեղից չի երևում պակետներ կա լիքը, ադնառազվի ափսեներ կան։ Շատ թանկ է չի, 40-50 հազարի կարճ է։ Արիստոկրատում կա Երևան տոնավաճառ։ Ախպերներ եկեք։ Надеюсь, էսի կծու է։ Հոպար մի հատ են կծու Ինչ դանակը կտաս։ Կծու դանակը Էդի բա որ տես կծու էլավ ուտելու ես, 100%։ մեռնես։ Եր։ Մեռնելով Այդ կծու զանգել է Արմանն ասում է շատ համով է։ Այսօր մարտի 1-ն է ու բացվում է հաց ու պանիր կանաչի սեզոնը։ Հաց ու քյաբաբ կանաչ։ Հա, Այս պարագայում, հա, բայց вообще ձուտ հարխունի սեզոն։ ձուտ հարխուն։ Օրն է, հա։ Դաշտում հաց ուտելու։ Հա։ Այսօր вообще ուրիշ բան էինք մտածել անենք, բայց չպլանավորածը ավելի լավ անցնում։ Էս հիմա որ սարերում ենք։ Ոնց է կոչվում էս սարերը։ Չունի անում։ Չի կարա չունենա։ Մեր սարերը։ Փարախադեմի կտոր չի, չէ՞, էսի։ Չէ։ Այսինքն Խոսրովի կոմերն է, Խոսրովի պատն է, էլի։ Ոնց որ Խոսրովի հարակից տարածքները։ Այսինքն կարելի է Երևանից 15-20 րոպեվա մեջ գաս հասնես մի հատ սիրուն լավ լոկացիա։ Սա ամենակարևորը մաքուր պահելն է, որովհետև ինչքան ուզում ես արամ, մեկ այն Արտուրը ընդ արդեն աղբը շշերը հավաքել է, որ տանենք գցենք։ Այս բիսեդկեն նկարել ենք դրոնով, վիդեոն արդ կտեղադրես, չէ՞։ Անպայման։ Ինքը տեղն էստեղ է, սարերի մեջ է, կողքերը ոչ մի բան չկա, մոտակա մի 10 կիլոմետրը հաստատ տուն չկա։ Ամենաթույնը, որ հեռախոսի вообще կապ չկա։ Ձևել չկա։